Լիլի, դե ճիշտ ես։ Ավետը ես չանիք չի։ Եթե կամ եք, ով կարող էր իրան երջանիկ դարձնել էդ։ Ով ես դու ասում։ Ով էր քեզ խնդրել ես կյանքը ընտրել։ Ով ա մեղավոր։ Ուրեմն խեղդվի քո արցունքների մեջ։ Ուրեմն խեղդի քո մեջ քո տխրություն։ Չեմ կարողանում։ Անընդհատ կատարվածի մասին եմ մտածում։ Մտքովս չէր անցնի, որ ինձ չես վստահում։ Լավ կլինի շուտ մոռանաս կատարվածի մասին։ Ու ես քեզ վստահում եմ։ Ես քեզ խնդրում եմ, միշտ ինձ վստահի։ Եթե մենք չվստահենք միմյանց, միշտ խնդիրներ կունենանք։ Նելի, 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 բարձացի վերևը պարկի, կմրս ես տեղ, վերեց ասկես չի, կսորսի մորիք ունգենես էլ։ Դու լավ ես արդեն։ Դե հայն, անմաղական չայից է դու լավացը։ Ասում էի, իսկ դու չէ իր հավատում։ Ես ասել, որ իմ ամուսինը երիտասարդ չի, խոսքերի դու շատ իր եղի։ Էլ չինի լեզբիս հետաքրքրսը։ Մեկ էլ շատ եմ սիրում լեռներ բարձրանալ։ Լեռներ? Եսա մի երկու շաբաթից գնում ենք Արագած կուրսով, կարող ես? Չէ, ավետիս չի գա։ Չէ, ես էլ չեմ կարողանա գալ։ Ոչինչ, դու ինտեղը կբարձրանաս։ Հա, զանգը տվեց, հասա Լիլիթը կգա։
Աստորեն, որ մարդիկ ամուսնանում են երազանքների մասին մոռանում։ Շեխ, ես գնացի, դու էլ շուտ գործերդ վերջացրու, արի ավետիսի տուն, դի խորթանոց է այսօր հավաքենք։ Սպասի է, ազդիմ ջան, սպասի է։ Ինչ է եղել։ Երեկ վանց տեղը չեմ կտնում է, խոսեցիր աղջկատ հետ, ինչ ասում չէ ավետը ջղայնեց։ Ինչ քան ուզեցի իմանալ, ոչ մի բառ չասեց, ասում է ես ոչ մի բառ չեմ արել։ Չէ, ավետիսը առանց պատճառ չէր խոսի։ Ես էլ գիտեմ։ Լավ, ես նույնը հետ միատ եք խոսում։ Երևի էլ չկա ավետիս ինստում քեզ օգնելու։ Դրանով հարդ չես լուծի, որ մնա տանը ավելի վատ։ Բայց դեն չի լինի, էլի մի բան պտի անենք։ Մուշեղ, մի գուցե Վարդանի հետ… Այս ասված իրենի Վարդան։ Կարողա զորով աղջկատ կապես այդ տղուն։ Լավ, մի գոռա, նունենք կլսի հանկարծ։ Քեզ հետ մի բան խոսել չի լինում։ Գրա գործիդ։ Նարեկ, պայմա ինչ ես անելու առանց մեքենայի։ Առաջ ինչ էր անում։ Օպայ մեքենան էր ներկշում։ Կամ էլ Մայան էր հոգում մեր Նարեկի տեղաշարժը։ Իմ մտածի առանց ավտո չեմ ունենա։ Շատ ա վնասվի։ Չէ, սարքեր կարամ, բայց չեմ ուզում այդ ավտո ներկշել։ Դե պարզ է, ընկերուհիններիդ նման ես որոշել փոխել մեքենաները։ Որ չգծես կմեռնես, չէ, թարախային անգինա։ Թարախային անգինա, ու էլ ինչ չկպնես հանկարծ վախումը։ Հաստատ բան եմ ասում, զգուշ եղի։ Կամաց, Վարդան։ Ելա, լավ։ Չես էլ կարող պատկերացնել, թե ինչ ա եղել։ Դու վախեցնում ես։ Դե այդ քո երկտողները իսկական փորձանք դարձան իմ գլխին։ Ինչ երկտողներ էլի։ Այդ Նարեկի գրած երկտողները։ Դու դրանք չես պատրել։ Պատրել եմ։ Ուղղակի մեկը մնաց, այդ պահին մաման մտավ սենյակ, չհասցրեցի։ Ո՞ր երկտողը։ Դե այդ երկտողը, որ գրած էր, դու ինձ խենթացնում ես, քո հայացքը ինձ այրում է ու նման կարգի հիմարություններ։ Հա, հիշեցի։ Ու ինչ եղավ այդ երկտողի։ Հետո երկուսից հարցաքննության էր կանչել։ Չես պատկերացնում ինչ նվաստացուցիչ էր։ Հավատս չի գալիս։ Եթե ես չխոսեի, մեծ պատմություն կդառնար։ Իհարկե Նարեկը փորձում էր բացատրել, բայց չհավատաց։ Դե սկզբից չէ, բայց հետո ուրիշ ելք չուներ։ Մյուսներն ասացի, որ նա իրավունք չունի ինձ մեղադրելու այդ ամեն ինչի մեջ։ Նելը ով է լիներ ավետիսի փոխարեն նման ռեակցիա էր տալու։
Ես հենց դրանից էլ վախենում եմ, որ այդ երկտողերը հանկարծ Արմենը չտեսնի։ Դե հա, ես այդպես հիմնարապես չեմ էլ մեղադրում։ Ախր ես զարմանում եմ, ոչ չէիր գցել։ Մոռացա։ Տենց էլ մնաց գրպանիս մեջ։ Դու ասա ժամանակին ինչի դրանք չես վերացրել։ Դու էլ ինձ մի հարցրու, չգիտեմ։ Չեմ էլ ուզում պատկերացնել, թե ինչ կլիներ, եթե այդ երկտողը Արմենի ձեռքն ընկներ։ Ես պատկերացնում եմ, եթե այդ հիմարությունները Արմենի ձեռքը ընկնեին, չէր հավատա, որ ձեր միջև կապը խցված է։ Նել դրանք այդքան էլ հիմարություններ չեն։ Դրանք ուղղակի իմ հիշողություններն են։ Ճիշտ է, ես ու Նարեկը բաժանվեցինք, չհասկացանք իրար, բայց ես Նարեկի հետ լրիվ ինձ ուրիշ ձև էի զգում։ Նարեկն ու Արմենը անհամեմատելի են։ Ճիշտ է, ես Արմենին շատ-շատ եմ սիրում, բայց… Բայց Նարեկին չես մոռանում։ Չէ, հարցը դա չի, ես Նարեկին մոռացել եմ։ Ուղղակի բոլոր աղջիկների կյանքում էլ լինում են, չէ՞, հիշողություններ, առաջին սեր, որ չեն մոռացվում։ Իհարկե լինում է։ Կհավատաս, ես Նարեկի հետ անցկացրած ոչ մի րոպեի համար չեմ ոշմանում։ Լավ, ի՞նչ եմ խոսում, դրանք լրիվ անցել ու մոռացվել են։ Չէի ասի, լավ էլ մանրամասն հիշում ես, մեն կարող ոշմանել ես։ Բացառվում է, ես Արմենի հետ չեմ ամուսնացել, որ հետո դավաճանեմ։ Դե լավ, մի բաներ ասեցի, ուղղակի քեզնից առաջին անգամ եմ նման բաներ լսում, նույնից մի պահ վախեցա։ Ինչից վախեցար։ Դե մտածեցի, միգուցե հին սիրուց ինչ-որ կայծեր դեռ առկայծեն։ Նույնիսկ նման բան կատակով չասես, բացառվում է։ Լավ, դու ամուսնացած ես ու երեխա ունես, ու Նարեկ անունով վիրուսը քեզնից պիտի հեռու մնա։ Բնականաբար, ինչ ենք պատվիրում։ Ես գիտեմ ինչ եմ ուզում։ Բարենե բարև։ Այ բարև Վարդան ջան։ Ես չլինին մեր կողմ են ստացած։ Ահա, շեֆը սկանչել է։ Դենստի կտանեմ, չթրջվես, ես եմ գնում։ Լավ։ Չէ Արմեն, ես անկապեսացիք եմ չէ։ Ես կգնամ ու ամեն ինչ կկարգավորեմ։ Չէ, դու հիմա ավելի շատ պետք է, որ քո ընտանիքի կողքին լինես։ Ես կգնամ։ Բայց ախր եթե դուք նրանց պահանջները կատարեք ու իջեցնեք գները, մենք կորուստներ կունենանք։ Նման բան չի կարող լինել, հանգիստ։ Ես գիտեմ ինչի համար է սենց խառնվել իրար։ Ու ինչի՞։ Նի մոռացի, մենք նորահայտ մրցակիցներ ունենք, որոնք շատ հանգիստ կարող են կեղտոտ խաղեր խաղալ իրենց ապրանքը իրացնելու համար։ Բայց ախր մենք պայմանագիր ունենք։ Այ հենց դա էլ մեր հաղթաթուղթն է։ Ցանկացած դեպքում կորուստները նրանց կողմն են լինելու։ Լավ, դե ուրեմն ես գնամ ու զբաղվեմ տոմսերի հարցով։ Երկու։ Էլի։ Բարո բալուշկա։ Փառք Աստծո, բարի հաճեց աղջիկս։ Ուր էիր առավոտվանից ամուսինի հարցնել։ Ես մի ժամ որ ինձ չես տեսնում, միանգամից կարոտում ես։ Ես կարոտեմ։ Լավ կներես, գիտեմ որ սենտիմենտալ չես։ Ինչ կարոտ, ընդամենը հետաքրքրվում ես։ Նելի առավոտվանից տրամադրությունս չփչացնես, հա։ Դու ավելավ ասա Նարեկը որտեղ է, այսօր իմ մարզասրան գնալու օրն է։ Հա, բայց Նարեկը չի կարող գալ։
Ընդհանրապես Նարեկը չի կարող մարզասրահ տանել։ Պարզա։ Հիմա էլ Նարեկին ես, հա՞ մորը դեմ տրամադրել։ Մամ, Նարեկը երեք մեքենան ջարդել է։ Ես տենց է գիտեի։ Նա ամփույթի մեքենա։ Բայց դու տես Ավետիսի ինչ նոր մեքենա է նրա համար գնելու։ Եթե ուզում ա թող առնի, դու ինչ ես անհանգստանում, չեմ հասկանում։ Ես չեմ անհանգստանում։ Էդ դու պետք է անհանգստանաս, որովհետև քո փողերով ա բարեգործություն անում։ Մամ, ես չեմ անհանգստանում դրա համար։ Մի մտածի, ես փողոցում չեմ հայտնվի։ Վայնելի ջան, աստված չանի։ Լավ, ինչի համար էի եկել։ Մանեն երեկոյան երեխայի հետ գալու է մեր տուն։ Ես ուզում եմ Հայկին… Խորենին։ Մամ, նրանք երեխայի անունը Հայկ են դրել։ Դա բոլորովին նշանակություն չունի։ Ինձ ոչ մեկ չի արգելի իմ թոռանը անվանել այնպես, ինչպես ես եմ ուզում։ Լավ, ոնց ուզում ես անվանի։ Այդ։ Լավ, ասա, ինչ էիր ասում։ Ասում էի, որ Լիլիթը ու Արսենը ուզում են երեխային տեսնել։ Շատ լավ է։ Մորաքրոջ երեխաներ են, չէ՞։ Վախեցար։ Հա։ Այսենց, դու միշտ պիտի ինձանից վախեցած մանգաս, քանի դեռ քեզ տեսնում եմ Վարդանի կողքը։ Թե չէ, ինչ կանես։ Մազերս թող։ Թե չէ, ինձ հետ գործ կունենաս։ Մազերս թող, այ հոգեկան։ Լսի, քո շեֆյորերը էս տան մեջ հաշված են։ Իսկ քանի դեռ այստեղ ես, գործը տարա ու չքվի։ Ես տան տղամարդկանց վրա էլ քիչ աչքերը չշորի այդ թորոմած։ Նունե, ի՞նչ է եղել, վատ ես գում։ Նունե, քեզ հետ եմ։ Ինչ ա եղել, ինչ ա եղել, ոչ մի բան, հանգիստ թող ինձ, երկու տարեկան երեխա չեմ։ Նունե, բայց ինչ ա եղել, ինչ ես ջղայնացած։ Մամ, հանգիստ գործը տարա, ես լավ եմ։ Իմիջալոց, տանտիկնոջ սենյակը չեմ հասցրել հավաքել, համել հիմա միայն դու այդ սուրբ վայրի իրավունք ունես մտնելու, գնա հավաքի, քանի նկատողություն չի արել։ Հա, հիմա կվերջացնեմ, կգնամ։ Ծոծածնիմ հասմիկը քեզ կանչում է Բաքու։ Հա, հիմա կգնամ, երևի խորհրդանոցը ուզում է մաքրենք, հավաքենք։ Նունե, դու արի շարունակի, ես գնամ, տեսնեմ ինչ ասում Հասմիկը։ Լսի, ինչ ձևես քեզ սպան։ Քեզ արհամարում չես բարևում։ Թող թևս։ Ինչև չասես, չեմ թողնելու։ Մենակ ոչ այդ թոռոմածը։ Ինչ բարձր խոսա, չեմ լսում։ Վարդան, ես չգիտեի, որ արդեն Կարինեի վարորդել ես ու Կարինեն էլ ա մտնում քո օրվա ռեժիմի մեջ։ Հա։ Ինչի համար կասես, Կարինեն ինչի պիտի քո կողքը լինի։ Գցեք ձեր վրա, չմրսեք։ Այս շշմած, ես արևին ինչ մրսել։ Դու գնա տեսեմ Վարդանը ինչ ա տաննա։ Տաննա, բայց չգիտեմ որտեղ ա։ Գնա գտի, ասա, որ ինքն ա ինձ այսօր տանելու մարզասրահ։ Թող մեքենան պատրաստի, որ չուշանանք։ Լավ։ Մեկա, որ ես իմ մասին չմտածեմ, ոչ ոք չի մտածի։ Կամքի ծուրկ ես, Վարդան։ Չափը ճամը չին էլ։ Դու չես կարողանում ճշմարտության երեսին նայել։ Էլ ինչ կար ասես, ասա։ Դու վախկոտ ես ու անճար։ Ինչ ես լռում, դե խոսա, հարվածի խփի, վախենում ես, չէ՞։ Չես կարող, որտեվ դու չգիտես ոնց պայքարել, քո կյանքում միշտ սենց ա, լինում ա ուրեմը կլինի, բախտներ այդպես, եթե չի լինում, ուրեմը չի ստացվի, դու պայքարել չգիտես, Վարդան, իսկ ես։ Ինչ իսկ ես։
Ինչ ես դու։ Դու սենց ես պայքարում, հա։ Վարդան, երբ դու ինձ կինո հրավիրեցիր, ինձ թվաց, թե խելքի ես եկել ու հասկացել ես, թե քեզ համար ով է կարևոր։ Ու նախ սկսենք ընդդեմից, որ ես քեզ կինո չեմ հրավիրել։ Դու ինքդ ես ցանկություն հայտնել, ես էլ չեմ մերժել։ Չպիսի մեծ ահագություն։ Ու եթե քեզ թվում է, թե ես կույր եմ, չեմ տեսնում, թե չորս կողմս ինչա կատարվում։ Ու չարաչար սխալվում ես։ Եթե կույր չլինեիր։ Ասա, շարունակ, ինչ ես ասել։ Արթան, գնա, հա։ Ես գործ եմ անում ու ինձ մի խանգարի։ Ընդհանրապես, ես քո խճճարության կարիք չունեմ։ Թող ես իրեն, դի բանս։ Մենք պիտի խոսենք ու շատ դուրջ։ Ասում ես։ Ունե, ես չեմ ուզում, որ դու ինձ քո թշնամին համարես։ Դու իմ համար շատ թանկ ես։ Չի զգացվում։ Երբ է կարաս սուս մնաս։ Ես չեմ ուզում, որ դու երազանքներով ապրես։ Ես քեզ ոչ մի խոսք չեմ տվել։ Ոչ մի բան ունե։ Մեր մեջ ոչ մի բան չի կարող լինել։ Որովհետև ճիշտ է, ես քեզ շատ եմ սիրում, բայց ոնց որ աղբերը քրոշնա սիրում ունի, հասկանում ես ինչ եմ ասում։ Դու դեռ կգտնես քո երազանքների տղամարդուն, որը քեզ իսկապես կսիրին ունի։ Իսկ ես ագրեսիվ վիճակը քեզ պատիվ չի բերում։ Քեզ ավելնորդ խանդը։ Ավելոր ծիծաղի առարկա ես դառնում, հասկանում ես։ Ինձ էլ ապուշ վիճակի մեջ ես դնում։ Իսկ եթե մենք իրար հասկանանք, ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Ուզում եմ հասկացանք իրար։ Վարդան, տիկին նվարդացում է, որ պիտի մեզ մարզասրահ տանես։ Մեքենան պատրաստիր։ Հա, հիմա գալիս եմ, կարինե։ Ես չեմ հասկանում, ես տանը ամեն ինչ, նա իմ դեմ։ Այդ բանալին ինչ եղավ, այդ Վարդանը ուր է։ Հիման ա գալիս։ Ասեղա չքացավ։ Դե երևի։ Իսկ քո կարծիքը ոչ ոք չհարցրեց։ Հեռախոսս։ Ձեր մոտ է։ Նելի, դու երբ ես տանը մնալու, որ ես անբանների ձեռքը ինձ գերի չթողես։ Հա, բայց ես զգուշացրել եի, չէ՞, որ այսօր իմ մարզասրահ գնալու օրն է։ Տաքսիով դու կգնաս։ Դա ասա մի օր էլ է դրաստված մի արա էլի, ոնց կլնի։ Մեքենայի բանալիները չես տեսել։ Ինչ բանալի։ Մեքենայի բանալիները ստեղ էի թողել։ Չէ, չեմ տեսել։ Լովնես, նայ ոնց է ժպտում, նայ, էլ է տես տես։ Ոյ նայ, ինձ նայ մա ուչի ծաղում է։ Բա կեզով կարա նայ ուչի ծաղը։ Հավատուր, հերիք հա կեզ արդան։ Ոչ։ Հայք, ասա, որ դու չես ուզում իրա մոտ գնաս։ Հայք, ասա, որ դու ուզում ես իմ մոտ գաս։ Լավ, հերիք հա այդ երեխուն տանջեցիք։ Թողեք, թող այդ երեխին հոն գստանա, հա։ Դուր, ախոր շատ լովնու։ Դեր պակը ժամանակ էլի սենց լավն է իր։ Հիշում ես մորխոր։ Ոնց չեմ հիշում, իհարկե հիշում եմ։ Շատ սիրուն էի Մարսենը փոքր ժամանակ, շատ։ Բայց ինչ գիտես Լիլիթ։ Ես հիշում եմ ոնց մտա սենյակ։ Մամայի կողքը տեսա մի փոքր կապիկ։
Իսկ այդ կապիկը սիրուն էր։ Շատ սիրուն էր, Արսեն ջան, մի լսի իրան։ Լիլու թե քեզ շատ էր սիրուն, բայց ուղղակի մի պուճուրիկ խանդում էր։ Մարք ու մենք գտանք ձևը։ Մենք քեզ տվեցինք Լիլիթին։ Տարանք քեզ Լիլիթի սենյակ, տեղավորեցինք ու Լիլիթին ասացինք դու ես Արսենին պահելու, ու ինքը լուրջ քեզ պահում էր։ Պատկերացնում եք, ես գժուկին ինձ են վստահել, ու ես հասկացա, որ առանց նրա կյանք չունեմ։ Դե ես էլ դժգոհ չեմ, որ դու իմ քուրիկն ես։ Լսրանն եք։ Դե, ինչ եղավ ձեզ։ Ու Լիլիթը քեզ նենց մեծ ավարի էր պահում, որ մենք իրան ասում էինք փոքրիկ մայրիկ սոնի։ Մաչ պահում էր։ Այո, ու ես բոլորին պատմում էի, որ ունեմ մի կենթանի ու շատ գեղեցիկ տիկնիկ։ Այ, ուր հասանք մեր հիշողություններով։ Քնեց։ Այո։ Քնեց։ Նա ինչ անուշակը։ Ուի, քնոց ավելի սիրում է։ Լավ, հերիքա, բոլոր երեխայով եք տարված, երես եք տալուն նրան։ Մամ, ինչ ես խոսում, նա դեռ շատ փոքր է, ոչինչ չի հասկանում։ Տանենք պարկացնենք, հա Մանե ջան։ Հա։ Իմ սիրուն պարկացեքի։ Արսեն, կամաց կարտնանա։ Ինձ հետևիցս կնգնես ցինիկ։ Երևի եկել եմ մեքենայի վնասները փոխհատուցեմ։ Ախորժակ պահին, արեք։ Այլ գլխիտ հերտն է։ Հայա Պողոսյան։ Հա։ Սա ձեր ծանումար։ Սարակ ալիսյան։ Այս։ Կսվով մեղքերը չես կավել, նարեք տղա։ Գեղեցկուհի Մայային Վիգենից։ Մեծ իրոք երեխան տան մտնոլորտը փոխումը։ Ավետիսը ճիշտ էր։ Պտի Մանեին խնդրեմ, որ հաճախակի երեխային մեր տուն բերի։ Ու մեկ էլ մեծերին լսելա պետք։ Ում լավելի էլի։ Ինձ մոտ դեռ ամեն ինչ առջևում է։ Բայց այսօր էլի չէ անսպասելի մեկնեց։ Չէ, անսպասելի չէր, ես գիտեի։ Առաջադիմել եք։ Մամ, նրա գործի բնույթը այնպիսին է, որ հնարավոր է եւ անսպասելի մեկնումներ լինեն։ Ինչքան ժամանակով ա մնալու։ Չգիտեմ, երևի մի 2-3 օր։ Միգուցե հենց հաջորդ օրն էլ հետ կա։ Բանակցությունների ընթացքից ակախված։ Ամսոս։ Ես էլ ուզում էի տապաշնոր Վարդանի մասին տեղեկացնել։ Մամ, Վարդանը ոչ մի սարսափելի բան չի արել։ Յուրաքանչյուր մարդու հետ էլ կարող է նման բան լինել։ Ուղղակի լավ է, որ երկրորդ բանալին Ավետիսի մոտ էր ու դու հանգիստ կարող ես գնալ քո մարզումներին։ Ուսանք։ Կներեք, դի ուշացա։ Դուս քեզ տեսնողին։ Գնամ ասեմ, որ քեզ ստակ կերակուր բերեն։ Պետք չի, ինչ որ կա դրանով կբավարարվի։ Հաստատ։ Հա։ Ոնց եք։ Նարեկ ջան, չեմ հասկանում։ Խոստացել ես, չէ՞, որ քո մեքենայով պետք է գնանք մարզասրահ։ Մեղավոր եմ, տիկին եմ, արդ մեղավոր եմ, ինչի կրկնվի։
Մեքենան արդեն վերանորոգվել։ Չէ, ես ու Լիզավետը խոսացինք, մտածեցինք ավելի լավ մեքենան ծախեմ, նորը վերցնեմ, եթե պետք լինի մի քիչ ավելացնի։ Ասում եի, չէ՞։ Ինչ էիր ասում, մամ։ Դե որ Նարեկը առանց մեքենա չի մնա։ Հաստատ։ Դե թորումած։ Տեսնենք տակից ո՞նց ես դուրս գալու։ Նոնե։ Նոնե։ Գալիս եմ։ Ստացի։ Նոնան, ես եմ վերցրել ձեռքս չեմ։ Ասացի գալիս եմ։ Քեզ ինչ եղավ այ արջի։ Գալիս եմ։ Գալիս եմ, ասացի։ Նելի, ասում եմ քանի ամուսնդ։ Ես ստեղ չի։ Ես խուսափում ինձնից։ Ես քեզանից չեմ խուսափում։ Քեզ եմ նայում, հայացքը փախցնում ես։ Երբ մենակ ենք մնում, միանգամից դուրս ես գալիս սենյակից։ Չէ, երևի ուղղակի քեզ հատված է։ Ուղղակի ուզում եմ ասել, որ մենք չպիտի ամաչենք։ Ավետիսը պիտի մտածի, մենք մեղավոր չենք։ Դե ինձ թվում է ինքը արդեն փոշմանելը։ Գիտեմ։ Այդ բան հարցնեմ, բայց ճիշտն ասա։ Նամակը ինչի էր պահել։ Լավելի Նարեկ, արդեն ասեցի, մոռացել էր ուղղակի դեն գցել։ Ուղղակի ես չպիտի հայտնվեի նման վիճակում Ձեզավետի մոտ։ Դու։ Թե ես։ Ես եմ մեղավոր։ Գուցե մեղավոր ես։ Էլի։ Ես… Ես չեմ ուզում, որ Ձեզավետի մտքով երկրորդ անգամ տենց բան անցնի։ Ինքը հաստատ նման վերաբերմունքի արժանի չի։ Ես քեզ պիտի խնդրեմ, որ իրարից հեռու մնաք։ Բայց մենք մի տան մեջ ենք ապրում։ Գիտեմ, ուղղակի խնդրում եմ։ Քեզ թվում Ավետիսը մենակ քեզ ա վիրավորել, հա՞։ Չէ, դու ուղղակի չես հասկանում։ Հա, ինքը մենակ ինձ ա վիրավորել։ Լավ, ավելի լավ կլինի, որ մենք տան մեջ իրարից շատ հեռու մնանք։ Ես համար այդպես ավելի հանգիստ կլինի։ Չեք ինձ տենց նայում, ես ոչ մի բան չեմ արել։ Դու ոչ մի անգամ ոչ մի բան չես անում, բայց քո հիմարությունների պատճառով ամեն անգամ ես ու երդ ամոթից տեղներս չեն գտնում։ Ես գիտեմ, որ ինձանից ամաչում եք, որ ինձ ոչ մեկ չի սիրում, որ բոլորի աչքի գրողն եմ, ես գիտեմ։ Հիմարություններ դուրս մի տուր, ասա ինչ ես վերցրել ես բանալիները։ Ես ուղղակի ուզում եմ, որ այդ թորոմածը… Թորոմածն ո՞վ է։ Կարինեն, ես չէի ուզում, որ Վարդանը նրանց տաներ։ Բայց դու չմտածեցիր, որ դրանով Վարդանին ես վատություն անում։ Չէ, ես առավոտյան բանալիները տալու էի Վարդանին։
Նունե, իսկ եթե Ասի, ասի։ Նունե ջան, աղջիկ ջան։ Ինչ ա քո ուզածը։ Քո նպատակը ո՞րն է։ Ընդհանրապես քո էս լրիվ արարքների իմաստը ի՞նչ դա։ Աղջիկ ջան, մենք քո ծնողներն ենք։ Եթե մենք չհասկանանք քո այդ ինչ ա պատահել, մենք չենք կարա քեզ օգնենք։ Լավ։ Ուզում եք իմանալ, թե ինչ եմ ես ուզում։ Հա, իհարկե ուզում եք։ Լավ։ Դուք իմ ծնողներն եք ու իրավունք ունեք իմանալու, թե ինչ ա ինձ հետ կատարվում։ Ես սիրո ծնունդ եմ, չէ՞։ Դուք եք դրա մասին ինձ ասում։ Այդպես է, թե չէ։ Դե ուրեմն լսեք։ Դուք ինձ սիրել եք այն ժամանակ, երբ որ կարողացել եք ձեր ազատ ժամանակից ինձ էլ ժամանակ հատկացնել։ Դուք ինձ սիրել եք մեկում մեջ, ձեր փախցրած ժամանակի հաշվին։ Բայց ինձ տենց սեր պետք չի։ Ինչ պետք չի տենց սեր։ Դուք ավելի շատ ձեր սերն եք սիրել, ոչ թե ինձ։ Ես միշտ սպասել եմ, որ ձեզանից մեկն ու մեկը կգա ու կհարցնի, թե ես ինչ եմ ուզում։ Բայց չէ, դուք միշտ, միշտ ինձանից լավ գիտեիք, թե ինչ ա ինձ պետք, թե ես ինչ հագնեմ, ում հետ շփվեմ։ Բայց չէ, դենց չի, ճիշտ է, ես միշտ կուշտ եմ եղել, միշտ կոքիկ, լավ, մաքուր հագնված եմ եղել, բայց ոչինչ, որ այդ խաղալիքներով արդեն ուրիշը խաղացել է, որ այդ շորերը արդեն ուրիշը հագել է, ոչինչ, որ ես ստիպված եմ եղել բոլորի վիրավորանքը զսպել ու չպատասխանել, ոչինչ, որ ես ստիպված եմ եղել միշտ գլուխս կախմ անգալ, ոչինչ, վերջ, հերիքա, հերիքա, ինձ երեխա այդեղ դնեք։ Ես հիմա ուզում եմ ապրել նենց, ոնց որ ինքս եմ գտնում ճիշտ, ոչ մեկ թող ինձ չխանգարի։ Խնդրում եմ, մի խառնվեք իմ կյանքին, խնդրում եմ ձեզ, այլևս երբեք չխառնվեք իմ կյանքին։ Սվաղ ես կտան Վարդանին, կասեմ բակում եմ կթել։ Որտեղ ես օֆիսում։ Նարեկի հետ ռեստորանում ենք, նոր մեքենան ենք շնորհավորում։ Նկացրու բանի դեռ մարջել է շուտով։ Չեմ էլ հիշում որտեղ էր կաղվել։ Նուն է։ Դու լրիվ խելքդ կորցրել ես, Վարդանին քո ջրերն ես գցել։ Ո՞վ էլի տնկեր ունես։ Ես ինչ հարցեր եք տալիս տիկին Նվարդ։ Դե ուղղակի հարցնում եմ, ինչ որ մեկը կա քո կյանքում։ Բայց Նարեկին հավանում ես, չէ՞։ Ուզում եք դիտել շարունակությունը։ www.shandtv.com